բարգամներ։ Հերթական ողջույնները Երկիր մեդիայի եթերից։ Այո, մեր եթերում Երկիրը, Երկիրը հաղորդաշարն է, հաղորդումների շարք, որ պատմում է մեր հայրենիքի ու հատկապես հայրենիքում ապրող հայերի մասին։ Հիմա մենք կոնկրետ գտնվում ենք Ամրակից գյուղում։ Ամրակիցը մեր հնամենի բնակավայրերից է, դեռևս հազարամյակներ առաջ են այստեղ հայերը բնակվել։ Բայց ներկայիս գյուղը, ներկայիս տեսքով մի քիչ փոփոխված, հիմնադրվել է 19-րդ դարի կեսերին։ Եվ այն կրել է սկզբում Նիկոլայևկա, հետո Նովո Նիկոլայևկա, հետո արդեն խորհրդային տարիներին Կիրով անունը։ Կիրովը, հիշում եք, բոլշևիկյան գործիչ էր, Սերգեյ Կիրովը։ Հայ ժողովրդի հաստատ բարեկամներից չէր, Սերգեյ Կիրովը այն դեմքն էր, ով մասնակցություն ունեցավ, օրինակ, Արցախը Ադրբեջանին հանձնելու եւ այլն։ Սերգեյ Կիրովը այն դեմքն էր, որին հետո սպանեց սեփական սիրուհու ամուսինը։ Կիրովը անցավ, խորհրդային միությունն էլ անցավ, խորհրդային միությունը փլուզվեց եւ 1991 թվականից այս գյուղը կրեց իր հնամենի անունը՝ Ամրակ կամ Ամրակից։ Հիմա այստեղ հիմնականում հայեր են ապրում, գերակշիռ մեծամասնությամբ 99.99%-ով, որովհետև այն ռուսները, ովքեր այստեղ բնակվում էին, խորհրդային միության փլուզումից հետո ցանկացան վերադառնալ իրենց հայրենիքը։ Իսկ այս եկեղեցի մնաց, լավ պահպանված եկեղեցի է, Սուրբ Նիկոլայ հրաշագործ ռուսական եկեղեցին։ Մենք այսօր շրջելու ենք Ամրակից գյուղում, հանդիպելու ենք պինդ, ուժեղ ու ամուր մարդկանց հետ։ Ամրակից գյուղի գյուղապետը Արթուրն է։ Ճիշտ է, մենք գիտենք, որ նոյեմբերից համայնքների խոշորացում է գնալու եւ դառնալու է մեկ ընդհանուր համայնք գյուղագարակ կենտրոնով կամ գյուղագարակ ընդհանուր համայնք, բայց 7 գյուղ ընդգրկելու է այդ ընդհանուր համայնքը։ Արթուրը պիտի իրենց գյուղի բնակիչների մասին պատմի։ Ես քիչ առաջ հեռուստադիտողին ասացի, որ հիմնականում ռուսներ էին, անկախությունից հետո գնացին։ Հիմա ովքեր են ապրում։ Ուրեմն հիմա ապրում են մի մասը Ադրբեջանից տեղափոխված, տեղահանված բնակիչներ են, հիմնականում Շամախու շրջանից եւ Գուտկաշենի շրջանից։ Եվ նաեւ բնակվում են Ստեփանաման քաղաքից, ասենք Հայաստանի Հանրապետության տարբեր տեղերից տեղափոխված, ասենք Եկաշարից հետո տեղափոխված բնակիչներ են ապրում։ Դուք որտեղացի եք։ Ես Ստեփանավանցի եմ, Ստեփանավան եմ ծնվել, 85 թվականից աշխատել եմ Golden Test-ում, որից հետո այս գյուղի Golden Test-ում, եւ նաեւ հետո մնացել եմ, բնակություն եմ ստեղծել, ապրում եմ Ամրակից համայնքում։ Ամրակից գյուղի գյուղացին զբաղվում է հիմնականում գյուղատնտեսության։ Հիմնականում զբաղվում է գյուղատնտեսության, հատկապես անասնապահության եւ դաշտավարության գործընթացով։ Դուք էլ ունեք ձեր տնտեսությունը։ Այո, ինքեր ունենք մեր տնտեսությունը, հիմնականում դաշտավարությունով ենք զբաղվում։ Ահա։ Ասում են այստեղ կարտոֆիլը լավն է, չէ՞։ Այո։ Այո, միշտ էլ մեր տարածաշրջանի կարտոֆիլը համբավահունեց է, նախկինում միշտ Երևան քաղաքում Ստեփանավանի կարտոֆիլը ունեցել է մեծ համբավ։ Կարող է գնալ դաշտերը նաև։ Այո, անպայման, հեսա հիմա կարտոֆիլ քանդում են։ Հա, հիմա քանդում են կարտոֆիլ, քանդում են, մենք կարան գնանք, տեսնենք, որ ինչպես այդ process-ը իրականացվում։ Շնորհակալություն, այո, մենք Ամրակից գյուղում ենք, շատ լավ անուն ունի Ամրակ, Ամրակից, թեև գիտեմ, որ հին սովորույթի համաձայն դեռևս Կիրովի անունը տալիս են, բայց պիտի մոռանանք, ժամանակն է մոռանալու, ինչպես ժամանակին մոռացանք Լենինականը, թեևս մեկ-մեկ ասում ենք, պիտի իմանանք, որ նա Գյումրին է, Վանաձորը Վանաձորը եւ ոչ Կիրովական ու Կիրով գյուղն էլ ոչ թե Կիրով է, այլ Ամրակից իր հնամենի անունը կրելով։ Գնացինք։
Լոռիում Ստեփան Ավանի տարածաշրջանում հրաշալի մարգագետիններ կան ու հրաշալի պայմաններ իհարկե անաստապահությունը զարգացնելու համար Արայիկին պիտի գտնենք այստեղ բարի լույս Հենց գործի պահին էլ եկանք Ես տեսա ձեր նախիրը դաշտում արածում է բայց այստեղ 1 2 3 4 5 Սրանք ինչ է Մալադնյակն է էլի Երիտասարդ երինջներն են, դաշտը չենք ուղարկել ուղարկել։ Ինչու՞։ Սրանք փոքր են դեր, դաշտի բան չեն, էլի։ Քանի տարի է, որ հենց այս գործով եք զբաղվում և արդյոք եկամտաբեր գործ է անաստապահությունը։ 15 տարի է, եկամտաբեր է, որովհետև լավ կաթ ենք ստանում, կերակրում ենք ամեն ինչը տեղը տեղին։ Գումախպի հերացում, աջրի խմոցները, ամեն ինչը մեխանիզացված է, մեխանիկական կիթա։ Գյուղացին ֆերմերը հաճախ դժգոհում է, թե կաթը շատ էժան են գնում, իսկապես էժան։ Իսկապես էժան, հա, շատ։ Հիմա ինչքան է 150-ը։ 130։ 130։ Հա։ Մեր հեռուստադիտողը պարբերաբար մեզ հետ շրջում է Հայաստանի մարզերով, օրինակ գիտեմ, որ վերջին շրջան մի քիչ թանկացավ։ Դե, նա 110-ը դարձրին 130։ Պայմանները համեմատ Արատյան դաշտավայրի, մեզ մոտ լեռնային պայմանները մենք շատ լավ պայմանները։ Պայմանները վատը չի, հող, հանգստավայր, դրախտավայր, այո։ Լավն են մեր գյուղերը, մեր լոռը, այո, մեր լոռը արտակարգա, լոռվա բնությունը շատ հետաքրքիր, լավ գեղեցիկ, հանգստավայր։ Մարդիկ էլ միամիտ։ Չէ, միամիտ չեն կարելի ասել, ասում են, որ լոռեցին միամիտ է, բայց այդքան էլ միամիտ չի։ Շնորհակալություն, ձեզ բարի աշխատանքային օր եմ մաղթում, մեզ նույնպես, շրջում ենք Ամրակից գյուղով։ Իստում է լավ կարտոֆիլ է, չնայած ես կարտոֆիլի շատ բան չեմ ասկանում, բայց չապսերը բավականին մեծ։ Այս դաշտերը ես գիտեմ, որ մինչև 2015 թվականը ջրովի էին, որոգվում էին, որոգպան համակարգ կար։ Հետո 2 տարի առաջ, սա ես հարցու փորձով գիտեմ, գոնե գյուղացիների համար անհասկանալի պատճառներով, չհիմնավորված պատճառներով որոգպան համակարգը քանդվեց, գուցե մաշվել էր, գուցե բացատրել են, թե նորն են բերելու, ընդ որում ասում են, որ նախկին գյուղնախարարն էլ խոստացել է, որ իսկապես նոր համակարգ է լինելու, բայց դեռևս չկա, փաստ է, որ չկա, ու նաև ասում են, որ եթե այս դաշտերը ռոկ, մի քանի անգամ եթե ռոկվեին, կրկնակի հաստատ բերքն ավելի կլիներ, ալիկը մեր լավ ֆերմերներից է, մեր լավ աշխատողներից, ալիկը սիրում է աշխատել, ալիկը ասում է, որ մի խնդիր կա, ժամանակի խնդիր, եթե ժամանակը ասպար լիներ, ավելի շատ աշխատանք ու ավելի շատ գործ կլիներ։ Ես գնահատեցի լավ կարտոֆիլ, ճիշտ արեցի։ Ճիշտ արեցիք, բնականաբար, իհարկե, եթե լիներ տարին բարենպաստ, մեր մոտ ավելի լավ կստացվեր ամեն ինչ։ Տարվա հետ կապված խնդիր է, դա ամեն տարի չի, որ այստեղ ռոկման անհրաժեշտություն է լինում։ Օրինակ այս տարի երաշտ է եղել ու բնականաբար պահանջը եղել է ռոկման։ Դուք ժամանակին ունեիք, պայմանական եմ ասում թվերը, միավորները, ունեիք 1 միավոր դաշտ, հետո 2, հետո 3 ավելացեցիք։ Աստիճանաբար ավելացրինք։ Աշխատողն աշխատում է ու իհարկե ես միանշանակ դեմ եմ այն հասկացողությանը, որ աշխատանք չկա հասկացողությանը դեմ։ Ասում են Հայաստանում աշխատանք չկա։ Ինձ ոչ ոք աշխատանք չի նվիրել, ինձ ոչ ոք ժառանգություն չի տվել։ Սովետական իշխանությունից փառք ասու, չենք դժգոհում, ուղղակի կուզենայի, որ մեր բոլոր այրերը մտածեն պետականորեն, բոլոր հարցերի շուրջ։ Պիտի այդպես լինի, այո, ինչպես ալիկը, իր մոտ եմ ասում, բայց պիտի ասեմ, հաջորանալու խնդիրը բացարձակ բնական է չկա, այս դաշտի տերն է, ինքը տիրոջ զգացումով է այս ամենին մոտենում։ Եթե մենք բոլորս կապ չունի լրագրող, բժիշկ, քարտաշ, բանվոր, սահմանապահ, պահակ, կարևոր չէ,
Մենք բոլորս մեր երկրին նայենք տիրոջ աչքով։ Մենք մեր երկիրը հաստատ կսիրենք։ Իսկ եթե սիրում ենք մեր երկիրը, հարգ եղած դեպքում նաև պահում ենք։ Ու եթե սիրելով ենք պահում երկիրը, հաստատ մեր տանը, մեր ընտանիքում, մեր հայրենիքում, մեր օջախում անարդարություն չի լինում։ Շարունակում ենք մեր շրջայցը ամրակից գյուղում, ասում ենք ավելացնեմ մի բան էլ ավելացնեմ իհարկե։ Առաջնահերթ ես կհամարեմ մեր երկրի համար արտահանման խնդիր լուծելը, որտեվ մեր պոտենցիալը 1 տարվա մեջ կարա երապատկվի արտադրման պոտենցիալը գյուղատնտեսության մեջ։ Եվս մեկ խնդիր, որի մասին խոսել ենք, կխոսենք ու պարտավոր ենք խոսել, որովհետև աշխատանքով պիտի զարգացնենք ու շենացնենք մեր տունը։ Շնորհակալություն ձեզ, բարի օր, բարի աշխատանք, մենք էլ գնանք մեր գործին, լավ եղեք։ Հայլում ենք գյուղով ու մի հետաքրքիր ցուցանակ եմ տեսնում, որն ապացուցում է, որ գյուղում գյուղացին ոչ միայն գյուղատնտեսությամբ է զբաղվում, նաև փորձում է արտադրություն տալ, մետաղապլաստե դուռ և պատուհանի արտադրություն, պիտի մտնենք, բարև ձեզ, Վարդան, Ալիք, սա ձեր արտադրամասն է, այո, ես դրսում կարդացի դուռ պատուհան, բայց տեսնում ոչ միայն դուռ պատուհան, նաև կահույք։ Ունիվերսալ ցեխը ամեն ինչ ստասում է, կահույք, ժալյուզներ, օրինակ շատ կան պատվերներ։ Պատվերները այդքանը թենց որ ասես ծավալկա չէ, բայց աշխատում ենք օրվա հացը վաստակում ենք մեր երկրում, մեր հողուջերին։ Գնայք դրսերում Ռուսաստանում, չգիտեմ, Ռուսաստան, Ռուսաստանելա նույն բանն էլ, ինչ մեր նույն բանը։ Բայց չէ, սա հայրենիք է, նա հայրենիք չի, ոնց։ Չէ, ես աշխատանքի վերաբերյալ եմ ասում, ծանրության, աշխատանքի, տնից տեղից հեռու, այստեղ մենք մեր մի խոսքով աշխատում ենք, տուն ենք գնում, կինես տակ ճաշը դնում, հաց ենք ուտում, գալիս ենք նորից, էլի աշխատում ենք, Վարդան ջան։ Տեսնում եք, պարզ մարդու, պարզ բացատրությունը, թե ինչու պիտի ապրել ու աշխատել հայրենիքում։ Ամեն անգամ արտադրող, աշխատող մարդուն տեսնելիս մենք մի տեսակ ժպիտ է կարծում եմ այդու մեր դեմքներին ու երբեմն երբեմն վստահորեն ասում ենք, որ մեր երկիրը երկիր է։ Հաջողություն։Շարունակում են, այնպես է, որ այս հատվածը պիտի մոնտաժվի դուրս գա, սա էլ մեր գործի մի մասն է, պիտի համտեսենք նաև բերքը, բարիքը, պտուղը, տեսնենք լավն է, համեղ է, անհամ է, մի անգամից ասեմ, որ ընտիր է, ինչու ենք խնձորից սկսում, Սասուն հետ նստել ենք մի խնձորի ծառի տակ իր տան բակում, որը գտնվում է այս գյուղի չուվարշական թաղամասում։ Ինչու չուվաշական, կարծում եմ հասկանալի է, որ 88-ի երկրաշարժից հետո գիտեք նաև տուժել էր Ստեփանավանի շրջանը և ահա չուվաշները այս թաղամասը կառուցեցին, որը հետո բնակեցվեց հիմնականում մեր այն հայրենակիցներով, ովքեր հարկադրաբար, ստիպողաբար, թույլ լինելու պատճառով, թույլ տվեք ասել, թողեցին իրենց բնակավայրերը դաշտային Արցախում, Արևելյան Հայաստանի ավելի արևելյան հատվածներում։ Շամախի շրջան, Շամախի շրջանից եկել, Սաղյան գյուղից ենք եկել։ Սաղյան, հա, դա մեր Շիրվանզադեի, հա, Շիրվանզադե գյուղնա, եկել ենք 1988 թվին նոյեմբերին, ու գյուղում աշխատել ենք, այդ տները տվել են մեզ, ովքեր աշխատել են։ Հա, խնձորը ծառեն դիցա բերված, ասինքն փոքր շիվենք բերել, ստեղ տնգել ենք ու մեծացել է սենց 30 տարի արդեն այդ ծառը։ Սիրեցիք այս գյուղը։ Իհարկե սիրեցինք, 30 տարի արդեն մեզ գյուղում հարմարվել ենք, լավա, այլ ուրիշ տեղ չունենք գնալ, ուր պիտի գնանք, մեր հայրենիքն է, պիտի մնանք ստեղ։ Այո, թերևս այս խոսքերով էլ պիտի ավարտենք
Երկիրը, երկիրը շարքի հերթական թողարկումը մենք ամրակից գյուղում ենք։